İşesine vur 44 süre pa նկատմամբ քրեական գործ հարուցել շինցու, ինչի մասին կարող ենք խոսել։ Նարեկ Մալյանը քաղաքական տարկյալ է, այն ինչ տեղի ունենում իր հանդեպ, ընդամենը փորձ է հերթական իրեն լրացնելու, որը եթե Նարեկին գոնե մի քիչ ճանաչեին, կհասկանային, որ բացարձակապես չի կարող որևէ արդյունք տալ։ Նարեկը այս փորձությունից, ինչպես եւ ցանկացած քաղաքական տարկյալ, որոնց թիվը մի քանի տասնյակ է արդեն Հայաստանի Հանրապետությունում, ավելի ուժեղացած են դուրս գալու։ Armen Ashotyani կալանավորմանն էլ կցանկանայի անդրադառնալ փաստորեն բոլոր առումներով մեր իշխանությունները փորձում են ճնշել նույնիսկ կալանավորված մարդկանց թույլ չտալով տեսակցություններ, ինչպես Armen Ashotyani դեպքում փաստորեն տեղեկացանք մեկ այլ գործով, նաև Նարեկ Մալյանի հարցում։ Այն գործով, որով Մալյան Նարեկը գտնվում է անազատության մեջ, որքան որ ինձ են փոխանցել դատապաշտպանները, այո, արգելում բլանկ է դրված իր տեսակցությունների, հեռախոսազանգերի վրա, նորից նույն պատմությունն է, իրենք իրենց աղջինով են փորձում չափել ընդդիմադիրներին, հայրենասերներին, կարծում են, որ նման ճնշումները կարող են ազդեցություն ունենալ, գիտեք, փորձը ցույց տվեց այս 5 տարիների, որ հայրենասերները չեն կոտրվում։ Լավ կլիներ իրենք էլ դա հասկանային, հասկանան, չհասկանան, հասկանալու այդ խնդիրները իրենք բոլոր հարցերում են ունեցել։ Պարոն Մամեջանյան, գալով օրակարգային հարցերին, Գրանադայի այսպես կոչված քառակողմ հայտարարությանը, ասում են՝ մի վախեցեք մեր իշխանական շրջանակները, բայց սարսափելի այսպես տեքստերի ենք հանդիպում։ Ինչ ասել է 86600 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականության ճանաչում եւ ինչ ասել է այսպես կոչված անկլավների հարց։ Տեսեք, Պրահայի հայտարարությունից սկսած, որ ինչքան ուզում է իրենք շղթեն, ինչ ուզում է իրենք ասեն, բայց Պրահայի հայտարարությունը եղել է Արցախի Հանրապետության մահկանացում, որը հենց Փաշինյանն է ասել։ Եթե հիշում եք Պրահայի հայտարարությունից հետո շատ շատերը, այդ նաև ես, կազմիցս ասել են, որ բանավոր հայտարարությունը չի կարող համարվել պետության կողմից ընդունված որոշում, դիրքորոշում։ Դրա համար երևի ինքը որոշել է հանգարց, որ կասկածներ չառաջանան, նաև ստորագրել։ Դա նոնսենս է, այսինքն Ադրբեջանը չէր եկել, բայց Փաշինյանը բանը ստորագրել, որը բխում է Ադրբեջանի շահերից, իսկ բոլոր այն հրաշքներին, որոնք փորձում են ներկայացնել Գրանադան որպես հաղթանակ, այդտեղ հայկական դիվանագիտությունը որևէ հաղթանակ չի տոնել։ Մեկ, երկրորդ, կան ինչ-որ հրաշքներ, որոնք փորձում են անդադար ինքնիշխանությունը ներկայացնել, իրենք պաշտպանեցին ինքնիշխանությունը, ուզում եմ հիշեցնել, Հայաստանի անկախությունը, ինքնիշխանությունը եւ տարածքային ամբողջականությունը կասկածի տակ չէր մինչև Փաշինյանի գալը։ Իսկ ինքը եկավ, ստեղծեց խնդիրներ, հիմա էլ հերոսաբար փորձում է դրանք հաղթահարել։ Սա ընդհանրապես քարոշչական հնարք է, ես վաղուց էի ասել, որ բանակցային գործընթացի արդյունքում կգտնվի ինչ-որ բան, որ իրենք կփորձեն ներկայացնել որպես իբր հաղթանակ, ու կարծում եմ դա լինելու է ինքնիշխանության եւ անկախության այսպես կոչված իրանց պայքարը, որը իրականում նման պայքար չկար, նման հարց չկար, որը իրենք հիմա հերոսաբար պաշտպանում են։ Ես ուզում եմ զիջեմ պարոն Աթանասյանը խոսի, հետո շարունակեմ։ Ո՞նքի կարճ ու հասկանալ, նոր բան կա՞ է ստորագրած։ Որպես այդպիսին համարյա բոլոր կետերը բացառությամբ 1-2-ը իր Պրահայի արած հայտարարություններն են, բայց ամեն դեպքում բացասական զարգացում այն փաստը, որ ինքը իր ազգակործան ու հակահայկական հայտարարությունը Պրահայում արդեն ֆիքսեց թղթի վրա, այսինքն եթե հարցը վերաբերում է արդյոք լավ էր թե վատ, իհարկե վատ էր, որ ինքը այդ հատվածով նաև ստորագրություն դրեց, բայց ես դիջեմ պարոն Աթանասյանին։